Իմ Հայաստան աշխարհի շողշողացող անգինակ, ծիծեռնակին օրոք բուն, իմ սիրելի աշտարակ։ Այս պահի դրությամբ աղոթքներումդ ինչ խնդրանք է առհասարակ։ Խնդրում եմ, որ իմ մեծ ընտանիքից ոչ ոք չպակասի։ Առաջին ընտանիքս պապաս, մամաս, այդ ընտանիքն է, երկրորդը արդեն իմ ընտանիքն է, երրորդը իրականում դուք եք, երրորդը իմ ընկերներն են։ Խնդրում եմ Աստծուն, որ ոչ ոք չպակասի ու ուզում եմ, որ շատ եմ ուզում, որ մեկս մյուսիս կյանքում ավելի հաճախ լինենք։ Քեզ ազգը պահպանելու մշակույթը, բայց հատկապես որ ճյուղն է ըստ քեզ, որ ավելի Մշակույթը։ ազգը պահպանում է, ազգը ներկայացնում է դրսում, հա, մեր ինքնությունը։ Ես կարծում եմ ազգի դեմքը մշակույթն է։ Իրականում ազգի դեմքը մշակույթն է, իր գործիչները։ Դարերով հայապահպան մեր գործին նպաստել է մեր մշակույթը։ Իսկ մեր մշակույթում պատկերված է մեր տեսակը ու բնավորությունը։ Մեր մշակույթը ունի մեր բնավորությունը։ Այդ բնավորությամբ մենք ապրել ենք մինչև այսօր։